Ինչ ասացիր? Քիչ առաջ Սատիկին տեսա բակում, ասաց, որ Ռոզանը չկա։ Ես քեզ հարցնում եմ, քիչ առաջ Ռոզանից էիր խոսում, ինչ ասացիր Ռոզանի մասին? Ռոզանը հղի է։ Այ քեզ բան, մենակ դա էլ մեզ պակաս։ Հենց է դա, չգիտեմ ինչ հակատարվում, բայց հասկանում եմ, որ շատ մեծ պատասխանատվություն ա մեր վրա։ Էլա, պատասխանատվությունը ընտանիքում ա լինում։ Դու այդտեղ ընտանիք տեսնում ես, ուր ա այդտեղ ընտանիք, որ մի հատ էլ երեխա ծնվի։ Ճիշտ ես, բայց փաստացի երեխան կա ու մերն ա։ Էլի մերն ա, ես ուրիշ բան չեմ ասում, էլի մերն ա, բայց տղետ, Արեգը… Արեգը… չգիտեմ ոնց կընդունի ես լուրը, բայց… պետք ա այս պատասխանատվության լրջությունը ընկալի։ Ախր ինչ պատասխանատվություն, ինչ լրջություն… Նա Ռոզանին անգամ տեսնել չի ուզում։ Հետա խոսում եմ ժամերով, մենակ Սեդայից ա խոսում։ Այսօր անհասկանալի ժամկետով փակում են, ինքն իծեց Սեդայի մասին ա խոսում։ Ինչ ենք անելու։ Լավ, ինչ ենք անելու։